Ժողովուրդ օրաթերթը գրում է. Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը 2 տարվա ընթացքում պետք է վերլուծի բոլոր դատավորների հայտարարագրերը, որոնք նրանք ներկայացնում են հանձնաժողովին։ Ընդ որում վերլուծությանը ենթակա միայն 17 թվականից սկսած ներկայացված հայտարարագրերը և ձեռք բերված միջոցների օրինականությունը։ Այս կանոնակարգումներն ուժի մեջ են մտել այս տարվա մայիսի 2-ից, և ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով հանձնաժողովում գործընթացն արդեն մեկնարկել է եռամսյա և հնգամսյա ժամկետներում պետք է ուսումնասիրվեն ՍԴ դատավորների ու ԲԴԽ անդամների հայտարարագրերը, իսկ 2 տարվա մեջ ամբողջ դատական համակարգինը։ Ընդ որում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին հասու է բոլոր տվյալները ստուգելու հնարավորություն, և անգամ նրանք կարող են հասանելիություն ունենալ անձի բանկային գաղտնիք համարվող տվյալներին։ Բացի այդ, ուսումնասիրման ենթակա է լինելու նաև պաշտոնատար անձի ոչ միայն տնօրինման ենթակա, այլ փաստացի տիրապետման տակ գտնվող գույքը, և հանձնաժողովը կուսումնասիրի նաև դրանք։ Սակայն ևս մեկ անգամ ընդգծենք, որ վերլուծությանը ենթակա միայն 17 թվականից հետո ներկայացված հայտարարագրերն ու տվյալները։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Երեք հայտնի դարձավ, որ ԱԺ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Սերգեյ Բագրատյանն ԱԺ նախագահին գրություն է ուղարկել ու տեղեկացրել, որ դուրս է գալիս Բարգավաճ Հայաստան խմբակցությունից։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Սերգեյ Բագրատյանը խմբակցությունից հեռանալու պատճառներ ունի։ Վերջերս նա իմացել է, որ իրավապահները հայտնաբերել են, ինքը չարաշահումներ է թույլ տվել։ Ըստ մեր աղբյուրների, անձամբ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանն է միջնորդել, որպեսզի Բագրատյանի նկատմամբ իշխանությունները խիստ չվարվեն, փոխարենն ինքը կվերականգնի պետության հասցված վնասը։ Ընդ որում մեր տեղեկություններով Ծառուկյանը մինչ հունիսի 5-ի իր հայտնի ելույթն արդեն իմացել է, որ ՀՀ գլխավոր դատախազը հայտնաբերված չարաշահումների մասով գալու է ազգային ժողով Բագրատյանին պատգամավորական անձեռնմխելիությունից զրկելու համար։ Ավելին, Ծառուկյանի միջնորդությամբ Բագրատյանը այդ հարցերի շուրջ հանդիպում է ունեցել վարչապետ Փաշինյանի օգնական Աննա Վարդապետյանի հետ, և խնդրել է իրեն ընդառաջել այդ հարցում։ Պայմանավորվել են, որ 50% ամբողջական է վճարելու, իսկ մյուս մասը ըստ ժամանակացույցի։ Թվում է սա է ԲՀԿ-ից դուրս գալու միակ պատճառը, սակայն բացի դրանից Բագրատյանի անունը կապվում է նաև ՀԵԿ-ի հետ կապված այլ չարաշահման հետ, և խմբակցությունից դուրս գալու որոշումը ևս պայմանավորված է այս հանգամանքով։ Հրապարակը գրում է. ԱԺ նախագահ Արարատ Միրզոյանը հուլիսի 20-ին ստորագրել է խորհրդարան ամենամյա արձակուրդ ուղարկելու որոշումը 30 աշխատանքային օր։ Հուլիսի 20-ից մինչև օգոստոսի 28-ը գրեթե բոլոր պատգամավորները կգտնվեն արձակուրդում։ Բացառությամբ Արարատ Միրզոյանի, ով արձակուրդ չի մեկնի, և ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանի, ով 20-ից մինչև օգոստոսի 7-ը կլինի աշխատանքային ռեժիմով։ Հայտնի է նաև, թե ինչու Միրզոյանը չի գնում արձակուրդ, որ հարկ եղած պահին պատգամավորներին հետ կանչի արտահերտ նիստի, գոնե մեկ նիստ անպայման կայանալու է մինչև օգոստոսի 26-ը, ԱԺ-ն պետք է համալրի ՍԴ կազմը։ Մոսկվայի Ֆուդսիթի մեծածախ առևտրի շուկայի կողմից մերժված հայկական ծիրանի շուրջ իրարանցումը դեռ շարունակվում է, հայտնում է Ամերիկայի ձայնը։ Չեն դադարում նաև շուկայից դուրս Հայաստանից Մոսկվա հասած Բերքի իրացման գլխավոր մոբիլիզացնողի հանդիսավար Էդգար Համբարձումյանի ուղիղ հերարցակումները։ Կարճ ժամանակում բազմահազարանոց լսարան ստեղծած և Մոսկվա բնակ հայերի հիմնական ինֆորմացիայի աղբյուրը դարձած Էդգարը խոստովանում է. Այդ օրն առաջին անգամ էր ուղիղ եթեր մտնում։ Ես չգիտեի, որ կոճակին սեղմեի, ինչ կանեի, առաջին անգամ էի ուղիղ եթեր մտնում։ Ճիշտն ասած, ես թամադա եմ, ու ինձ մոտ մարդկանց հետ շփվելը լավ է ստացվում, երևի դրա համար ստացվեց։ Թե ինչու Մոսկվայի մեծածախ առևտրի կենտրոնը թույլ չտվեց հայկական պետհամարանի շերով բեռնատարերը շուկա ներս մտնեն, խնդրին հաջատեղյակ Էդգարն իր բացատրությունն ունի։ Տերերն ադրբեջանցի են, դրա համար փորձեցին իրենց ազգին ցույց տալ, թե կարող են հայերի հետ այդպես վարվել։ Նշենք, որ շուկայի ղեկավարությունը դեռ որևէ պաշտոնական պարզաբանում չի տվել։ Ավելին, դեպքերից հետո նրանց ֆեյսբուքյան էջում հազարավոր մարդկանց դժգոհություններից հետո էջն այլևս չի գործում։ Ռուսական մի լրատվամիջոցի հետ զրույցում Ռուսաստանում ՀՀ դեսպանը հայտնել էր, որ դիվանագիտական ներկայացուցչության աշխատակիցներն այցելել էին Ֆուդսիթի, որպեսզի պարզեն, թե ինչ է այնտեղ կատարվում, սակայն նրանց դուրս էին հրավիրել տարածքից։ Մինչ այժմ ռուսաստանցի որոշ պաշտոնյաներ և քաղաքական գործիչներ շուկայի ղեկավարության քայլը դատապարտող տեսակետներ են հնչեցրել, սակայն ԵԱՏՄ-ը անդամ Ռուսաստանում հայկական գյուղմթերքի վաճառքի խնդիրը մինչ այժմ հնարավոր է եղել լուծել Մոսկվայի հայ համայնքի գործարարների միջոցով, ովքեր անվճար տարածքներ են տրամադրել, որպեսզի Հայաստանից արտահանված ապրանքը վաճառվի։ Իսկ թե ինչպես կարող է ԵԱՏՄ-ը անդամ երկու երկրների առևտրային հարաբերությունները կաթվածահար լինել զուտ տնտեսվարողների քմահաճույքներից ելնելով, երկար տարիներ Մոսկվայում բնակություն հաստատած մեր զրուցակիցը կարծում է, Ռուսաստանը թղթի երկիր չէ։
Սա թղթի երկիր չի, այստեղ օրենքից դուրս բաներ լինում են։ Մոսկվաբնակ հայերի համախմբան արդյունքում, թեև հայկական ծիրանի եւ այլ մրգերի վաճառքը հնարավոր եղավ կազմակերպել, սակայն կատարվածը ըստ Էդգարի եւս մեկ անգամ վկայեց, որ Ռուսաստանում պետք է ունենալ հայկական շուկա, դպրոցներ, անգամ հեռուստատեսություն։ Մի TV ունեինք, փակվեց։ Հայկական ամենախոշոր համայնքներից մեկի ներկայացուցիչը պատճառները տեսնում է գործող իշխանության ռազմավարության մեջ։ Մենք էստեղ կոտրված ենք, համակարգն ամեն ինչ անում է, որ չլինի այդ հայկական ուժը։ Մոսկվայում ծիրանի առևտրի գործում հայտնի հանդիսավար Էդգարը, ով չէր մոռացել հենց տեղում հայ երաժիշտների մասնակցությամբ մի բազմամարդ արարողություն կազմակերպել, անգամ այդ բազմության մեջ մոռացել էր կորոնավիրուսի մասին։ Այդ մասին հիշել էր միայն իր ուղիղ եթերի ընթացքում կնոջ նամակից, թե տուն չմտնես, թե կորոնավիրուսով վարակված կլինես։ Մենք, որ շատ ուշադիր էինք, այդ օրերին բոլորս մոռացել էինք կորոնավիրուսի մասին։ Այն, ինչ նա արեց հայ ժողովրդի հանդեպ, աններելի է։ Անտրամաբանականը, որ ազնիվ գործարարը կարող է դառնալ այդպիսի մեծ կարողության տեր։ Ակնհայտ է, որ Ծառուկյանը այդ ունեցվածքը ձեռք է բերել Հայաստանի սննկացման հաշվին։ Ծառուկյանն ու Քոչարյանը որպես գործընկերներ արժանի են միայն նրան, որ կիսեն նույն բանտախուցը այնպես, ինչպես կիսել են Հայաստանի Հանրապետության գործարաններն ու հողերը։ Ամբողջ իրողության մեջ ամենաանտրամաբանականը նրանց վարքագիծն է, որ այսքանից հետո ոչ մեկը, ոչ մյուսը չեն ընդունում իրենց մեղքը։ Ծառուկյանը մարտի 1-ի գործի վերաբերյալ ասել է. 2008 թվականի մարտի 1-ին զանգ է եղել կառավարությունից, հրավիրել են կառավարության շենք, գնացել եմ այնտեղ, որ պետք է հարց քննարկվեր, եղել եմ կես ժամ կամ 25 րոպե, տեսնելով խառնաշփոթ վիճակ, ես թողել գնացել եմ, կառավարությունից ինձ տեղեկացնին, որ հանդիպում է լինելու և քննարկում է լինելու, ոչ մեկին չեմ տեսել, ոչ մի քննարկում չի եղել, ես թողել գնացել եմ։ Իսկ իրականում 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից առաջ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը պաշտպանության նախարարությունից ստացել է զինվորական համազգեստները։ ԲՀԿ ղեկավարին հատկացված մեծականակ համազգեստը ոստիկանությունից առինջի նրա առանձնատուն է հասցվել 08-00100 պետհամարանիշներով 330 մակնիշի 2000 թվականի արտադրության կանաչ Lexus մեքենայով։ Համազգեստները ստացել է Հովիկ Հակոբյանը, Աբովյան քաղաքում Ծառուկյանի անվան մարզադպրոցի տնօրենը։ 2008-ի մարտի 1-ին առաջինը ժողովրդի վրա հարձակվեցին օլիգարխների ՊՆ համազգեստներով զգեստավորված անվտանգության աշխատակիցները։ Մարտի 1-ի առեղծվածը բացահայտել է պետք, եւ եթե Ծառուկյանը կամ Քոչարյանը անմեղ են, նրանք իրավունք ունեն ապացուցել իրենց անմեղությունը։ Սակայն անընդունելի է ներել այն փաստը, որ մարտի 1-ին հայի ձեռքով 10 հայ է սպանվել։ Ներել այս ոչրագործությունը նշանակում է ներել Թուրքիի ցեղասպանությունը։ Ամեն դեպքում մենք հայերս հաղթանակներ ենք տանում բոլոր ոլորտներում։ Փաշինյանի հետ սկսել է պատտվել հայի հաջողության անիվը, եւ այն այլևս կանգնեցնել հնարավոր չէ։ Մնում է բոլոր հանցագործները օրենքի ողջ խստությամբ ստանան իրենց պատիժը եւ հայ ժողովրդին վերադարձնեն այն, ինչն օրենքով իրենց չի պատկանում։ Ադրբեջանում գերծանր իրավիճակ է։ Ալիևի նոր շանտաժ։ Ադրբեջանի կառավարության նիստում այդ երկրի ֆինանսների նախարար Սամիր Շալիֆովը հայտնել է, թե չնայած համաճարակին և տնտեսական անկումների հաջողվել է մոտ 3%-ով գեր կատարել բյուջեի մուտքերը, ինչը թույլ կտա իրականացնել սոցիալական ծախսը։ Սակայն իրենց համար լավատեսական դեղեկությամբ հանդերձ Ադրբեջանի ֆինանսների նախարարը նաև զգուշացրել է բյուջեի վերահաս սպառնալիքների մասին։ Նախ ինչը կբերի ծախսերի ու եկամուտների հավասարակշռության փլուզման, իսկ ուտակված ռեզերվները ըստ նրա այնքան չեն, որ թույլ տան ապահովեն այդ հավասարակշռությունը։ Այդպիսով կարելի է պատկերացնել, թե ինչպիսին է վիճակը Ադրբեջանում այն դեպքում, երբ վտանգների և չբավականացնող ռեզերվների մասին հայտարարում են բաց տեքստով կառավարության լիստում։ Եթե Ադրբեջանում այդ մասին հայտարարում են բաց, ապա կնշանակի, որ իրավիճակը շատ ավելի ծանր է։ Իսկ բյուջեի գեր կատարման մասին հայտարարությունները ընդամենը ցավային փոքր մեղմելու համար են։ Իրականում Ադրբեջանում ցանր վիճակի մյուս վկայությունն այն է, որ Իլհամ Ալիևը ու ադրբեջանական ռոպագանդան բավականին թեժ և նույնիսկ կոմպրոմատային բնույթի պայքար են սկսել այդ երկրի ընդդիմադիր շրջանակների դեմ։ Թվում է, թե այստեղ պատճառը տավուշում ստացած հարվածն է, սակայն Ալիևի համար դա չէ խնդիրը, դա առանձին խնդիր է աշխարհաքաղաքական, որում նա խրված էր Տավուշից առաջ։ Ընդդիմության Ալիևը թիրախիտակ է վերցրել սոցիալական խնդիրների ծանրության պատճառով։ Իհարկե, դրան գումարվելով Տավուշյան ուղղությամբ ստացած հարվածին և խորացած խնդրին, Ալիևի համար կարող են ստանալ գեր վտանգավոր ընթացք։ Չի բացառվում, որ Ադրբեջանի նախագահը գնում է խնդիրները բարձրաձայնելու ճանապարհով, լոգ այն պատճառով, որպեսզի անակնկալի միջազգային որևէ աջակցության ներքին իրավիճակը կառավարելու հարցում։
որովհետև ավանդական ռազմական շանտաժի միջոցով իր հետ հաշվի նստելու նրա քաղաքականությունը այլևս սպառված է։ Հայկական զինուժը սպառել է այն տավուշում։ Ներկայումս Ալիևին մնում է բարձրաձայնել, որ կա մեծ սոցիալական ռիսկ, որը կարող է Ադրբեջանում առաջ բերել անկախատեսելի զարգացումներ։ Իսկ այդ հարցում, իհարկե, որևէ մեկը շագրգռված չէ, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանի հարցում որևէ ուժային կենտրոն, աշխարհաքաղաքական, թե ռեգիոնալ, չունի գերակահազություն և վճռորոշ հնարավոր։ Ըստ այդմ, Ալիևը փորձում է օգտվել այդ վիճակից և խաղալ։ Իհարկե, ռազմական շանտաժի հնարավորությունը զրկվելուց հետո նա ստիպված է գոնե առայժմ բավարարվել սոցիալական շանտաժի մեխանիզմով, որքան դա գծկի։